Վանքում պատարագ մատուցելու այսօր։ Մեր նախնական տվյալներով կարող է իհարկե սխալվենք, չնայած ինձ այդ հարցը շատ չի հուզում ու հետաքրքրում, ինձ ավելի ցավ է պատճառում տեղի ունեցող իրադրությունը եւ այդ իմաստով շատ այդ մասին չեմ ուզում հետաքրքրվեմ, բայց լուր հասավ, որ Տեր Արարատ անունով ինչ-որ մի Ո՞վ է, որ թեմից է, տեղյակ եք։ Չգիտեմ, երևի հավանաբար Տեր Արարատ, մենք նաև այս վերջում տեսանք Արարատյան թեմում Տեր Արարատ, հավանաբար ինքն է, եթե ուրիշ մարդ չկա։ Հասկացա, Ամենափրկիչում պատարագ է լինելու։ Այո, Ամենափրկիչում մեր պատարագ, մենք մեր հավատավոր ժողովրդին հրավիրում ենք, որ գան մասնակցել եւ ոչ միայն Ամենափրկիչում, այլ նաև Գյումրիի տարբեր եկեղեցիներում, այդ թվում նաև մատուռներում։ Պատմության մեջ առաջին անգամ երեկ փակեցիք յոթ վերքի դուռը, այսպես ասեմ, ու դուրս եկաք։ Ինչու նման ծայրահեղ որոշման Մենք գնացիք։ Յոթ վերքի դուռը փակեցինք ըստ օրինական ժամի։ Ինչ որ փակվում էր սովորաբար յոթ վերքի դուռը։ Այսինքն ժամը 8-ին յոթ վերքի դռները փակվում են։ Մենք այդ օրինական ժամին յոթ վերքի դուռը փակեցինք եւ դուրս եկանք, բայց հետագա ընթացքը արդեն պարզեց, թե ինչ տեղի ունեցավ։